Քրեական գործերի քննության ողջամիտ ժամկետի սահմանում դատավորի փոփոխությունից հետո վարույթը շարունակելու հնարավորություն։ Այս եւ մի շարք փոփոխություններ է նախատեսում Արդարադատության նախարարությունը, հանրային քննարկման դնելով քրեական դատավարության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նախագիծը միտված է պետության որդեգրած այն քաղաքականությունը, որ հնարավոր բոլոր միջոցներով պետք է նվազեցնենք դատարաններում քննության ժամկետները։ Արդարադատության ողջամիտ ժամկետում իրականացման այս հրամայականը պետք է կատարվի։ Նախատեսվող կարևոր փոփոխություններից մեկը Քոչարյանի խոսքով այն է, որ դատավորի փոխարինումից հետո քրեական վարույթներով պարտադիր չի լինի գործի քննությունը սկսել նորից, եթե դրան դեմ չէ կողմերից որևէ մեկը։ Դատավորը կարող է հաշվի առնելով ուրեմն կողմերի կարծիքը որոշում կայացնել դատական վարույթը շարունակելու մասին եւ այդ որոշումը կայացնելուց հետո արդեն նախկինում հետազոտված ապացույցները կարող են համարվել հետազոտված։ Այն դեպքերում, երբ որ կոնկրետ ապացույց կամ ապացույցներ կողմերից որևէ մեկը կամ դատարանը կորոշի, որ պետք է լրացուցիչ նորից հետազոտել, ուրեմն դրանք պարտադիր կհետազոտվեն, բայց այն դեպքերում, երբ որ դատավորն է կգտնի, որ դրանց հետազոտելու անհրաժեշտություն կրկին առկա չէ, կողմերն էլ չեն առարկի, ուրեմն կհամարվի հետազոտված։ Այս դեպքում պաշտպանի առկայությունը պարտադիր է լինելու։ Սրանով դատարանների ծանրաբեռնվածությունը կթեթևանա, եթե իհարկե ըստ փոխնախարարի դատավորները չխոշեն օգտագործել այս նորամուծությունը։ Բազմաթիվ են դեպքերը, երբ դատավորների փոփոխության հետևանքով տարիներով քննվող բազմաթիվ, այդ թվում աղմկահարույց գործեր քննվում են զրոյից։ Ըստ Քոչարյանի մտահոգիչ վիճակագրություն կա, որը հանգեցրել է դատավարական ժամկետների ձգձգմանը եւ արդարադատության ուշացմանը։ Վերջին 3 տարվա ընթացքում 2022 թվականի հուլիսի 1-ից մինչև 2025 թվականի հոկտեմբերի վերջ գործերի վերաբաշխման 3739 դեպք է եղել։ Այսինքն 3739 անգամ քրեական գործը սկսել է նորից։ Սրանցից շատերով առկա են եղել կալանավորված անձիկ, այս 3739 գործից ավելի քան 1800-ով այս պահին դեռևս չունենք դատավճիռ։ Նախագծի հաջորդ կարևոր փոփոխությունը դատարանում քննվող քրեական վարույթներով քննության ժամկետների սահմանափակումն է։ Քննությունը չպետք է գերազանցի 1 տարին։ Հաշվի առնելով, որ կան եւ միշտ կլինեն գործեր, որոնք իրենց բարդությամբ, ծավալով եւ ինչ-ինչ առանձնահատկություններով պայմանավորված հնարավոր չի ավարտել այդ 1 տարաժամկետում, դատավորը կարող է պատճառաբանված որոշմամբ մինչև 3 անգամ առավելագույնը մեկական տարով երկարացնել քննության ժամկետը, այսինքն ընդհանուր 4 տարին չպետք է գերազանցվի, բայց սա կարծում ենք, որ պետք է լինի բացառիկ դեպքերում։ Ժամկետների խախտումը փոխնախարարի խոսքով չի կարող հանգեցնել արդարացման կամ դատապարտման։ Այն բացառապես կարող է հիմք լինել դատավորի հանդեպ կարգապահական պատասխանատվության։ Մեկ այլ փոփոխությամբ դատավորը կարող է դատաքննության ցանկացած փուլում նշանակել փորձաքննություն, անհրաժեշտ առարկաներ, փաստաթղթեր եւ տեղեկություն պահանջել, փոխել ապացույցների հետազոտման հաջորդականությունը։ Հաջորդ փոփոխությունը վերաբերում է պաշտպանական կողմին։ Նախատեսում ենք, որ պաշտպանության կողմն իրավունք ունի ապացույցների հետազոտման ընթացքում դատարան ներկայացնել հետազոտման ենթակա ապացույցների ծավալում չներառված, բայց իրեն մեղսագրվող արարքը հերքող նոր ապացույց, առարկա կամ փաստաթուղթ ապացույցների տեսակները սահմանափակել ենք, ինչը կարող է հիմք հանդիսանալ քրեական հետապնդումը դադարեցնելու համար։ Եթե նախագիծը դառնա օրենք, ապա այն ուժի մեջ կմտնի պաշտոնական հրապարակման օրվան հաջորդող 10-րդ օրը։ Այն հետադարձ ուժ չի ունենա եւ չի ազդի դատարանում արդեն իսկ քննվող գործերի վրա։ Տաթև Խաչատրյան, Էդգար Դավթյան, լուրեր։